Լորու դեպետ գյուղի խաղահրապարակում էլեկտրահարության հետևանքով 11-ամյա աղջնակ է մահացել։ Երեկ երեկոյան ժամը 5-ի սահմաններում երեխան խաղալիս դիպել է էլեկտրասյունից դուրս եկած հոսանքալարին, էլեկտրահարվել ու տեղում մահացել։ Ինքը մեր ներսն է եղել։ Դուրս է քաշվե ու այն բաց հոսանքը։ Աղջիկը 2020-ի պատերազմից հետո Արցախից տեղահանված Գրիգորյաների ընտանիքի 8 երեխաներից երկրորդն էր։ Ողբերգական դեպքի պահին խաղահրապարակում 5-6 երեխա է եղել, որոնցից 4-ը նույն ընտանիքից էին։ Նրանց հետ մեծահասակներ չեն եղել, Ազատությանն ասաց դեպետի վարչական ղեկավար Անուշ Սարգսյանը։ Այստեղ ուղղակի ծնողները նստում հանգստանում են կամ սպասում երեխաներին, ինքը ավելի շատ ցենց ուղղակի նստելու համար նախատեսված տարածք է, էլի ոչ թե խաղալու։ Փաստորեն երեխաներից մեկը նշել էր, որ իրանք բախկվոցի են խաղացել ու Լուսինեն թաքնվել է հենց ստեղ։ Դեպետի խաղահրապարակը 3 տարի առաջ Հայաստանի մանուկներ հիմնադրամն է կառուցել ու հանձնել համայնքին։ Վարչական ղեկավարն ասում է, մեծ գյուղական բնակավայրի համար բացառիկ այս խաղահրապարակը գյուղի սիրելի վայրն էր։ Բոլոր սղարաններն ու աստիճանները պլաստմասե են, անվտանգ երեխաների համար։ Տարածքը բարեկարգ, անվտանգության հետ կապված մտավախություններ երբևէ չեն ունեցել, մտահոգիչ բան չեն նկատել։ Գյուղը զբաղվում է այս տարածքի մաքրության հարցերով, բայց երբևիցե չենք նկատել ու իրականում անսպասելի էլ էր, որովհետեւ ինչ որ մեկը մուտք գործի կամ նայի կա թե չկա, էլի այդտեղ ինչ որ խնդիր։ Խաղահրապարակի տարածքը լուսավորելու համար տեղադրված էլեկտրասյուներն ամենաներքևի հատվածում ունեին հատուկ սպասարկման համար նախատեսված կափարիչներ, որոնք ամրացված էին հեղյուսներով։ Տեղ-տեղ 4 հեղյուսներից մեկը բացակայում էր, բայց կափարիչներն ամուր էին։ Միայն փայտե նստելատեղում, ուր տեղի ունեցել ողբերգական դեպքը, մետաղյա կափարիչը չկար։ Հոսանքալարերը դուրս քաշված էին, անգամ լարերի մեկուսից շերտը չկար։ Գյուղի վարչական ղեկավարն ասում է, 3 տարվա ընթացքում տարածքը մաքրել են, բարեկարգել, բայց հոսանքի հետ կապված խնդիր չի առաջացել։ Խաղահրապարակում հոսանքի հարցով պատասխանատու չեն ունեցել, բաց հոսանքալարն էլ որևէ մեկի աչքով չի ընկել։ Ամենայն հավանականությամբ քաշել հանել էին, որովհետև իր այդ ժապավենն էլ սպիտակ, ոչ նայեք մյուսն էլ սպիտակով փաթաթված, այդ ժապավենն էլ ընկած էր հենց այն հատկստեղ ներքևը, որը որ հիմա քնիչների մոտ է։ Դեպետում ուշքի չեն գալիս կատարվածի Ծիրամարգ Նազլուխանյանը, որ մշտապես նստել է այդտեղ հետևել իր երեխաների խաղին, նույնպես ասում է, երբևէ չի նկատել, որ այդտեղ բաց հոսանք կա, դժվարանում է ասել, մինչև դեպքն արդեն բացված է եղել, թե գուցե երեխաներն են խաղալու պահին բացել։ Մենք շուտ-շուտ օգտվում ենք խաղահրապարակից, բայց չենք նկատել։ Դաժե տեղյակ չեմ եղե, որ ուտեղ ինչ-որ տենց բան կա, էլի, լաշկա։ Ամենայն հավանականության ինքը փակ ա եղել, դրա համար չեք նկատել, թե որ ասենք ներքևում էր տենց ինչ-որ։ Երևի փակ ա եղել, չենք նկատել, չգիտեմ, ճիշտն ասած։ Դեպքի արթիվ քնչական կոմիտեն քրեական վարույթ է սկսել անզգուշությամբ կյանքի զրկելու հոդվածով։ Փորձակնություններ են նշանակել գտնելու գյուղացիներին տանջող հարցերի պատասխանները, մինչ այդ դեպեցիները փակել են իրենց համար սիրելի խաղահրապարակի դուռը։ Ողջ օրն այստեղ լռություն էր, գյուղապետարանում սքո ծաղկեպսակ էին պատրաստել ողբերգություն ապրած ընտանիքին սփոփելու համար։ Եթե դեպետի դեպքով քննություն է ընթանում, ապա օրեր առաջ երեխաների իրավունքների պաշտպանության օրը Վանաձորում տեղի ունեցած միջադեպն անհետևանք է մնացել։ Հրապարակի բացօթյա բեմում պարային խմբի ելույթի պահին երեխաների վրա էր ընկել մետաղական ծանր կոնստրուկցիան, որի հետևանքով պարողներից մեկը 6-ամյա Նարեն ոտքի կոտրվածք ունի ու քայլել չի կարողանում։ Նրա մայրը Վեներա Քոչարյանն ասում է, բարեբախտություն էր, միայն ոտքի կոտրվածքով են պրծել։ 5 րոպե առաջ իրան ելույթ են ունենում, որ երեխան պետքա պաշտպանված լինի, երեխան պետքա բոլորի կողմից առաջի մի քանի օր մենք այնքան ահավոր վիճակում էինք, անգամ Նարեի ոտքը եթե կոպոկված էլ լներ, անգամ ես դրա համար էլ ուրախ կլնեի, որ հրաշքով իմ երեխան պրծել է, ինչի մասին է խոսքը։ Տուժած աղջնակի մայրը զարմանում է, ինչու օրը ցերեկով հրապարակային միջոցառման ժամանակ տեղի ունեցած դեպքին ոստիկանությունը չի արձագանքել։ Արդյոք համարել են, որ այստեղ կազմակերպիչները մեղքի բաժին չունեն։ Արդեն այսօր 7-րդ օրն է, ու իմ երեխան ամբողջ գիշեր չի քնում։ Ով պետք է դրա համար պատասխան տա, իրանց երեխեք հանգիստ քնում են, իրանք դա համբուրտություն էր եղավ, անցավ գնաց, ոչ մեկը դրա համար մեղավոր չի։ Բայց չէ որ ինչ որ մեկը պատասխանատու է դրա համար։
Քույրին հարցրեց ինչու ոստիկաններից ոչ մի ցայն չկա, թե այս թեթև վնասվածքների համար էլ իրանք չեն գալիս։ Ինչ է նշանակում թեթև վնասվածք։ Թեթև վնասվածք էլի կարա լինի, երբ որ տանը քո երեխան ընկնում է, բայց երբ հրապարակում միջոցառման ժամանակ ու այս ամենալավ ելքներ որ եղավ։ Վանաձորի համայնքապետի պաշտոնակատարը դեպքի օրն աղջնակին մի տիկնիկ է ուղարկել ու որպիսություն հարցրել։ Մամուլի քարտուղար Աստղիկ Ավետիսյանն այսօր ազատությանն ասած մետաղական կոնստրուկցիան մշտապես օգտագործել են հրապարակի բոլոր տոնակատարություններին։ Նախկինում երբևէ որևէ դեպք տեղի չի ունեցել։ Նման կոնստրուկցիաները միշտ օգտագործվում են մեր այդ բեմի վրա։ Ուղղակի այս պահին քամին մի քիչ ուժգին է եղել եւ դրանից էլ կապված են եղել այդ դրոշակները։ Դրա արդյունքում դժբախտ պատահականությունը տեղի է ունեցել։ Բարեբախտությունը, որ չայտած փոքրագույնով ենք բրցել։ Այսօր քնչականից ազատությանն ասացին 6 օր առաջ տեղի ունեցած դեպքով վարույթ չի հարուցվել, քանի որ օպերատիվ մարմիններից կամ քաղաքացուց որևէ հաղորդում չեն ստացել։ Ոստիկանությունից չմեկնաբանեցին, ինչու որևէ գործողություն չեն նախաձեռնել։